Արավոտյան Քոչարյանի շրջի կրկեսը ներկայացում է կազմակերպելու ազգային ժողովի մոտ։ Ի պաշտպանություն կրկեսի գեղարվեստական ղեկավար Իշխան Սաղաթելյանի ու առաջատար դերասան Վահե Հակոբյանի։ Տղեկ, բա ասում եք, վեճներս չի, ազատում են, թող ազատեն։ Չէ, պարզում է, որ անհանգիստ եք։ Ինչ կանեք, որ մանդատներից էլ զրկեն։ Ընկեր ջան, գինիլից։ Պարզ չի, որ Վարդևանյան Արամը ցավով կընդունի Սեդա Սաֆարյանին ՍԴ դատավորի թեկնածու առաջադրելու լուրը։ Արամ, այդ ո՞նց եղավ, որ դու կարող ես փաստաբանից դառնալ քաղաքական գործիչ, իսկ Սեդան չի կարող դառնալ ՍԴ դատավոր, կամ ժամանակին կոոպերատիվ համասարան սովորած քո սիրելի հրայրը կարող էր դառնալ ՍԴ նախագահ, իսկ հիմնավոր կրթություն ստացած Սեդան չի կարող լինել դատավոր։ Արամ, ցավով ես վերաբերվում, որովհետև դու նույն դատարանում պաշտպանում էիր սպանողին, իսկ Սեդան զոհին, որովհետև դու պաշտպանում էիր անարդարությունը, Սեդան արդարությունը, որովհետև դու հիմա պատգամավորի կարգավիճակում ես սպասարկում գլխավոր ամբաստանյալին, Սեդան ժողովրդի կողքին է, որովհետև դու պայքարում ես մարտի 1-ի էջը փակելու համար, իսկ Սեդան այն վերաբացելու ու սպանդ կազմակերպողին դատապարտելու համար, հասկացա՞ր։ Ես այսպիսի բան չեմ տեսել, բազմաթիվ բարեկամներ, ծանոթներ ու աշակերտների ծնողներ գիտեմ, որոնք հարազատներ են կորցրել թե առաջին, թե քառորյա, թե վերջին պատերազմում։ Նրանք լրությամբ ու կսկիցով են տանում իրենց վիշտը։ Այն, ինչ կատարում են 4000 զոհվածների ընդամենը 30-40 ծնողներ, ուղեղին մոտ չի։ Քոչարյանի լրատվամիջոցների առջև մեղմ ասած իրենց պահում են իրենց վշտին ոչ ադեկվատ, եթե չասենք խուլիգանի նման։ Դատարանում հայոհյում են դատավորին, դատախազին, կարգադրիչներին, զորամասում գնդապետ են ծեծում, գլխավոր դատախազին անվանում են բիչ, ովքեր իրենց հետ համաձայն չեն, համարում են թուրք, թուրքի տակը պարկող, վիրավորում են կարգը պահպանող ոստիկաններին, լկտի հայհոյանքներ են անում պաշտոնյաների ընտանիքներին, ընդհուպ երեխաներին։ Մինչև երբ, ակնհայտ է, որ այս մարդիկ ուղղորդվում են բորենիների ոհմակի կողմից։ Չգիտեմ, սրան պետք է վերջ տալ։ Հայաստանում արտոնյալներ չպետք է լինեն։ Գուրգուրենք, խոնարհվենք, բայց ոչ երբեք երես տանք։ Լյովա Եղիազարյան։ Հայաստանի 20-ամյա տոտալ կողոպուտի ցայտուն և նողկալի միաժամանակ պատկերավոր օրինակը փողոցային իշխանատենչ շարժման մասնակիցներից մեկի Դաշնակ Աղվանի օրինակն է։ Մանկատան շրջանավարտների բնակարանների գումարների նրա կողմից գրպանելը չափազանց պատկերավոր ցուցադրում է հրեշասերժական ավազակախմբի իրական վերաբերմունքը մեր հայրենիքին։ Հայաստանը նրանց համար խեղճ ու կրակ որբ էր, որի կաշին քերթեցին և արյունը խմեցին։ Չորնիգագոն ով է? Հազարավոր անդամներ ունեցող ավազակախմբի Չ կարգի մի պաշտոնյա, սակայն այդ Չ-ն ահռելի ունեցվածքի տեր է։ Պատկերացրեք այս Չ-ն քանի այլ գամփրներ կան։ Պատկերացրեք նրանց կողոպուտի, թալանի, յուրացման աստղաբաշխական պատիկները։ Անասվածները նույնիսկ անասուններին են արոտավայրերից զրկել, սեփականաշնորել են սարերն ու ձորերը, անտառներն ու արտերը, ջրային ռեսուրսները։ Նրանց կողոպուտը զուտ թալան չէ, պետության ու ժողովրդին հասցրած վնասը միայն նյութական չէ, այն բարյուական ուժգին հարված է քաղաքացուն։ Քաղաքացու ոգու ուժը 20 տարի անխնատրորվել է տրեխավոր տգետների, թերուսների ոտքերի տակ։ Հետո էլ զարմանում ենք, որ ջերմ եռանդորեն ծառայում ենք այսրության հատուկ մարմիներին։ Փրկության օղակի հույս այնտեղից ունեն։ Ժողովրդական մի ասացված կա. «Մարդու դատաստանից կփրկվեք, Աստծո դատաստանից ուր եք փախչելու»։ Թաթևոսյան Զոյա։ Բա որ ասում ենք, դաշնակներից ոչ ոք մանդատը կյանքում վայր չի դնի, չէիք հավատում։ ՀԴ Գերագույն Մարմնի ներկայացուցիչ ԱԺ փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ նախընտրական քարոզարշավի ժամանակ Դաշինքի հիմնական թեզերից մեկը կառավարությանը հերացնելն ու երկիրը ստեղծված բարդ իրավիճակից դուրս բերելը, հզոր Հայաստան ստեղծելը, Արցախից հայերի արտաքսումը կանխելն ու արժանի խաղաղություն ապահովելն էր։ Մանդատը մեզ իշխանությունը չի տվել, որպեսզի զրկի։ Մանդատը ժողովուրդն է տվել, ասել է Իշխան Սաղաթելյանը։ Չորրորդ իշխանությունը գրում է. «Նախ այն հարցականները դրել ենք, որովհետև չգիտենք, կմնա Իշխան Սաղաթելյանը ԱԺ փոխնախագահի պաշտոնում, թե ոչ։ Թերևս չի մնա, որովհետև ժողովուրդը իրեն ԱԺ փոխնախագահ դառնալու մանդատ չեր տվել։
Այո, տվել էր, որ կառավարությունը հերաշնի ու երկիրը ստեղծված բարդ վիճակից դուրս բերի, բայց դա անելու փոխարեն կառավարության դիրքերն են մենակ ամրապնդում ու երկիրն ավելի բարդ վիճակի մեջ դնում։ Ու փոխանակ իրենց արչև դրած բոլոր նպատակները տապալելու համար մանդատները վայր դնեն, Արտուր Վանեցյանն է դանում, թեպետ Վանեցյանը սրանց պես ճորոմ-ճորոմ խոստումներ չէր տվել, այսինքն մի խոստում տվեց, դա էլ կատարեց, մանդատը վայր դրեց, բա որ ասում էինք դաշնակներից ոչ ոք մանդատը կյանքում վայր չի դնի, չէիք հավատում։ Ռևանշիստներ, այն որ վարչապետին դավաճան եք անվանում, բա ինչու չեք բարձրացնում ԱԱՑ-ի հայտնաբերած հայրենիքի դավաճան 50 լրտեսների մասին, ինչու եք պապանձվել, բա ձեզ չի հետաքրքրում ովքեր են իրական դավաճաններն ու նրանց պատվիրատուները, թե դա ձեզ ձեր չի տալիս, Նիկոլը կա ու կա, կրկին պահանջում եմ, որ դավաճանությունների դեմ պետք է առնել և կա միայն մեկ միջոց, դա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում հայրենիքի դավաճանության համար մահապատժի հոդվածի վերականգնումն է, գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։ Աշոտյանը Շեֆի ծննդյան օրվա արթիվ ինչ սրտաճմլիկ տեքստ ագրել, որն ավելի շատ մահախոսական հիշեցրեց։ Թեպա այսօր երկու հայկական պետությունների նորագույն պատմության մեջ անուրանալի ավանդ ունեցած այս մարդու Հայաստանի երրորդ նախագահի ծնունդն է։ Պատկերացնում եք, Սերժը ավանդ ունի։ Ունի, խիչ ունի, լավ էլ ավանդ ունի, հատկապես Սալյարկի գողության մեջ։ Թույլ տվեք մի կիլոմետր թողած ավանդի մասին չհիշեցնեմ։ Մեկ էլ, այստեղ հիմա կարող էին լինել ճիշտ, բայց սովորական դարձած պլպլան, շողշողան, զրնգուն, արարողակարգային, բլա բլա բլա։ Տոլավ է, 10 տարի պետության հաշվին լավ էլ պլպլան, շողշողուն ու զրնգուն, բայց առանց արարողակարգերի վայելել է կյանքը, հիմա էլ թող հանգիստ նստի կերածը մարսի։ Աշոտյան, լավ կանես մանդրից սկսես մեմուարներ գրել, մեմուարներում ընդունված է կյանքի որոշ դրվագներ վարդագույն ներկայացնել, կհասկանանք, Շեֆի ծնունդը շնորհավորում եմ, իրեն երկար կյանք, այնքան ապրի, մինչև տեսնի հայոց պատմության վերատպած գրքերում իր թողած իրական ավանդը արձանագրած նոր մեռնի։ Նարին Փայլակյան։ Իշխան, առանց ստի ապրել չես կարող, ասում ես, թե այդ պաշտոնը քեզ համար կարևոր չի, բա որ կարևոր չի, ինչու էր վիզ դնում, որ անպայման դառնաս ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Երրորդ փորձից հետո ԿՊ-ի ձայների հաշվին նոր վերցրիր պաշտոնը, նույնիսկ ձերքեին առնում, խնդրեք, թե քանի ձայն է պետք, որ այդքան տանք, որ մանդատից էլ զրկեն, ամեն ինչ լազատ կտա, կդառնաս կուսակից ընկերոջդ այն աղջկա, ազգային ժողով բերած շորի նման լաթի կտոր, հազար ասինք Քոչարյանից հեռու մնա։ Լյովա Եղիազարյան։